ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 24-ը Հովհաննես Հարությունյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետ նշանակելու մասին հարցը, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով և տարածքային կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 1-ին մասով, Հայաստանի Հանրապետության կառավարությանն առաջարկվում է Հովհաննես Հարությունյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետ։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան ներկա է դահլիճում, պարոն Հարությունյան, խնդրում եմ ներկայացրեք ձեր մասին, ասեք, ներկայացրեք ձեզ, խնդրեմ։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նման բարձր վստահության համար, իմ համար մեծ պատիվ է ստանձնել Շիրակի մարզպետի պաշտոնը, ծառայել Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին, նամանավանդ այս դժվարին ժամանակներում։ Շնորհակալություն։ Պարոն Հարությունյանը նախկինում վերջին նախկինում պետական բարձր պաշտոն զբաղեցրել է, եղել առողջապահության նախարարի տեղակալ, համեմատ դեպս վերջին պետական աշխատանքը, որ ունեցել է, դա է 1 տարի առաջ, և այսօր պիտի ստանձնի Շիրակի մարզպետի կարևորագույն կարգավիճակը։ Խնդրեմ հարցեր, չկան հարցեր, համեցեք։ Պարոն Հովհաննեսյան, եթե կարելի, մի քիչ ավելի Հարությունյան, մի քիչ ավելի մանրամասն էլի ձեր աշխատանքային կարիերայի մասին պատմեք։ Շնորհակալություն հարցի համար, մեծ սիրով։ Հիմնական կրթությունը ստացել եմ Ռուսաստանի Դաշնությունում, աշխատել եմ որպես բժիշկ վիրաբույժ, այնուհետև 2016 թվականին վերապատրաստվելով որպես առողջապահության կազմակերպիչ ստացել եմ վերավորակարգվումը և տեղափոխվել Հայաստան, ստանձնել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Բեռլին պոլիկլինիկայի տնօրենի պաշտոնը։ Ղեկավարել եմ պոլիկլինիկան 2 տարուց մի քիչ ավել, որից հետո շարունակել եմ ղեկավարել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկան, ստանձնելով բժշկական կենտրոնի տնօրենի տեղակալի պաշտոնը պոլիկլինիկան ծառայության գծով, որից հետո Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի խորհրդականի պաշտոնն եմ ստանձնել, 2019 թվականի ապրիլից շարունակել եմ որպես առողջապահության նախարարի տեղակալ, մինչև 2019 թվականի հոկտեմբեր ամիսը։ Ունեմ այս պետական կառավարման համակարգում փորձ և պատրաստվում եմ իմ ստացած կրթությունը, փորձը ամբողջությամբ և մի բան էլ ավել ներդնել Շիրակի մարզի զարգացման հիմքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կո Հովհաննես Հարությունյանին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետ նշանակել։ Դեմ չունենք, շնորհավորում եմ պարոն Հարությունյան։